Բարև ձեզ, AMG-ի հեռուստաընկերության եթերում լուրերի թողարկումն է և ես Կարինե Կեպենյանս Լոս Անջելեսի տաղավարից կներկայացնեմ օրվա կարևորագույն իրադարձությունները։ Ամերիկացիների մեծ մասը դեմ է տվյալների հավաքմանը։ Նեբրասկայում գործարան է պայթել։ Դանակահարություն ռազմակայանում։ Հակառակորդը շարունակում է խախտել հրադադարը։ Վիտալի Բալասանյանը կոչով դիմել է արցախցիներին։ Իսկ այժմ ավելի մանրամասն։ Ամերիկացիների մեծ մասը դեմ է հանդես գալիս ազգային անվտանգության գործակալության կողմից տվյալների հավաքմանը։ Հարցման արդյունքներով ամերիկացիների 53%-ը դեմ է հեռախոսային և համացանցային տվյալների հավաքմանը ահաբեկչության դեմ պայքարին ուղղված աշխատանքի շրջանակում։ Մոտ 40%-ը հանդես է եկել աջակցություն այդպիսի գործողությունների։ Անցած տարվա հունիսին անցկացված համանման արդյունքների համեմատությամբ ազգային անվտանգության գործակալության կողմից տվյալների հավաքման կողմնակիցների թիվը նվազել է։ Այն ժամանակ կողմնակիցների թիվը կազմում էր 50% ընդդեմ 44%։ The Hill պարբերականը նշում է, որ նախագահ Օբամայի ելույթը բարեփոխումների մասին նկատելի ազդեցություն չի ունեցել հասարակական կարծիքի վրա։ Փոփոխությունների մասին լսած մարդկանց 73%-ը համոզված է, որ դրանք չեն անդրադառնա մասնավոր կյանքի անձեռմխելիության պաշտպանության վրա։ Իդեպ 52%-ը կողմ է արտահայտվել Սնոդենի հետապնդումը շարունակելուն, իսկ 32%-ը դեմ է եղել։ Ամերիկյան երկու ռազմանավեր Սև ծովի շրջանում կազմ ու պատրաստ վիճակում կլինեն Սոչիի ձմեռային օլիմպիական խաղերի ընթացքում արտակարգ իրադրության ծագման դեպքում։ Այս մասին հայտնել է Պենտագոնի պաշտոնական ներկայացուցիչ դերձովակալ Ջեն Քիրբին։ Նա մեկնաբանել է ամերիկյան ռադիոմիջոցների հաղորդումներն այն մասին, որ նահանգները մտադիր է ռազմանավեր տեղակայել Սև ծովում և ինքնաթիռներ Գերմանիայում ամերիկացիներին Սոչիից տարհանելու անհրաժեշտության դեպքում, որտեղ տեղի կունենա ձմեռային օլիմպիադան։ Ինքնաթիռները կարող են Սոչի հասնել 2 ժամում։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որ հիանալի հասկանում է Սոչիի օլիմպիադայում անվտանգության սպառնալիքը և գիտե, թե ինչպես այն կանխարգելել։ Այսօր Սոչիի ոստիկանությունը սկսել է շտապ կարգով որոնել հնարավոր կին մահապարտ ահաբեկչին, 22-ամյա դաղստանցի կնոջ լուսանկարներով և նկարագրությամբ պաստառները հանգստյան օրերին բաժանվել են իշխանությունների կողմից։ Այդ պաստառներից նկատվել են նաև Սոչիի օդանավակայանում։ Կինը ներկայացվում է որպես Ռուզանա Իբրահիմովա, մականունը Սալիմա։ Նա զինյալի այրի է։ Նշվում է, որ ամուսինը զոհվել է անցած տարի Դաղստանում ոստիկանության հետ փոխհրաձգության ժամանակ։ Կինը կապեր ունի Դոկու Ումարովի Կովկասյան Էմիրություն խմբավորման հետ, որը սպառնացել է Սոչիի օլիմպիադայի ժամանակ հարձակումներ իրականացնել։ Իբրահիմովան ձախ այտին ունի 10 սանտիմետր երկարությամբ սպի, արտահայտված կաղություն, ձախ ձեռքը փայտացած է, ասվում է նրա արտաքին նկարագրությունում։ Նշվում է, որ նա Դաղստանը լքել է այս ամիս ավելի վաղ և մոտ 10 օր առաջ ժամանել Սոչի։ Միզուրի նահանգի ներկայացուցիչների պալատը առաջին ընթերցմամբ ընդունել է օրինագիծը, որով վերականգնվելու է գնդակահարությունը որպես պատժի առավելագույն միջոց։ Մահապատժի գործող մեթոդի փոփոխման հարցը քննարկվում է նաև Վայոմինգ նահանգում։ Միզուրի օրինագիծը ներկայացրել են հանրապետականները, որոնք պատճառաբանել են, թե մահացու ներարկումները զգալի թանկ են նստում նահանգային բյուջեի վրա, իսկ դեղագործական ընկերությունները չեն ցանկանում իրականացնել դեղամիջոցների առաքումները։ Գնդակահարությունը վերածվել էր մի քանի տասնյակ առաջ, սակայն ըստ օրենսդիրների այն ավելի արդյունավետ և էժան կարող է նստել հարկատուների վրա։ Միացյալ Նահանգներում մահապատիժը կիրառվում է 50 նահանգներից 32-ում։ Մեծ մասում մահապատիժ իրականացվում է մահացու ներարկման միջոցով։ Վերջին շրջանում խնդիրներ են ծագում ներարկման հարցում։ Հյուսիսային Կորեայում հայտնված ամերիկացին հույս ունի տուն վերադառնալ։ Գիտենք տեսանյութը։ Միացյալ Նահանգների քաղաքացի Քենեթ Բեյը, ով ազատազրկման է դատապարտվել Հյուսիսային Կորեայում գրեթե 1 տարի առաջ, Փեյնյանում հանդես է եկել լրագրողների առջև։ Իր կոչում նա ամերիկյան կառավարությանը կոչ է արել աջակցել իր ազատմանը, իրավիճակը, որում հայտնվել եմ
կարող է կարգավորվել միայն երկու պետությունների գործունեության և համագործակցության շնորհիվ, ասել է Բեյը։ Նշենք, որ նախորդին հայտարարություն էր տարածել փոխնախագահ Ջոզեֆ Բայդենը, նշելով, որ ամերիկյան քաղաքացին ապօրինաբար է պահվում Հյուսիսային Կորեայում։ Հյուսիսկորեական իշխանությունները իրենց հերթին նշում են, թե Բեյը մի շարք հանցագործություններ է կատարել իրենց երկրում։ Համենայն դեպս երեկվա հանդիպումը լրագրողների հետ վերլուծաբանները համարում են հյուսիսկորեական ռեժիմի կողմից սովորեցված, այդ կերպ Հյուսիսային Կորեայի իշխանությունները հույս ունեն ֆինանսական օգնություն ստանալ ամերիկյան կողմից։ Քենեթ Բեյը ձերբակալվել էր 2012 թվականի նոյեմբերին և դատապարտվել էր 15 տարվա ազատազրկման։ Նրան մեղադրում էին լրտեսության, երկրի տարածք ապօրինի գրականություն մտցնելու և այլ թշնամական գործողությունների մեջ։ Ազգությամբ կորեացին քրիստոնեական միսիոներ էր։ Նշենք, որ 2009 թվականից Հյուսիսային Կորեայում Միացյալ Նահանգների 9 քաղաքացի են ձերբակալվել, որոնք ազատվել և արտաքսվել են շնորհիվ նախկին նախագահներ Բիլ Քլինթոնի և Ջիմի Քարթերի։ Միացյալ Նահանգների մայրաքաղաք Վաշինգտոնում սպասում են ուժեղ զարնամանիքների։ Դաշնային կառավարությունը բերվել է հատուկ դրության վիճակի, աշխատում են միայն հերթապահ ծառայությունները։ Չեղյալ են հայտարարվել պարապմունքները դպրոցներում։ Վաշինգտոնի բնակիչներին խորհուրդ է տրվել առանց առանձնակի անհրաժեշտության չօգտվել անձնական տրանսպորտային միջոցներից։ Հետաձգվել էր անգամ Միացյալ Նահանգների նախագահի արտաքին քաղաքական հարցերի խորհրդական Բեն Ռոցի ճեպազրույցը օտարերկրյա լրագրողների համար։ Օթերևութաբանները կանխատեսում են, որ Վաշինգտոնում զգալի ձյուն է տեղալու։ Միացյալ Նահանգների հյուսիսարևելյան և արևելյան նահանգներում տեղացող առատ ձյան պատճառով հետաձգվել են գրեթե 2200 տեղական և միջազգային ավիաչվերթներ։ Ամենից շատ եղանակային վատ պայմաններից տուժել են Ֆիլադելֆիան, Բոստոնը, Նյու Յորքը և Նյուարքը։ Նյու Յորքում ներկա պահին ձյան պատճառով դժվարացել է նաև ավտոմեքենաների երթևեկությունը։ Հաղորդվում է վթարների աճի մասին։ Միսիսիպի նահանգի բնակիչ Ջեյմս Էվերետ Դաչկինով անցած տարվա ապրիլին թունավոր Ռայսեն Նյութով լին նամակներ էր ուղարկել ամերիկացի սենատորներին և նախագահ Բարակ Օբամային, ճանաչել է իր մեղքը։ Նա խոստովանական հայտարարությունը արել անցած ուրբաթ Օքսֆորդի շրջանային դատարանում լսումների ժամանակ և համաձայնել է ազատազրկման 25-ամյա ժամկետին։ Այսպիսով ամբաստանյալը համաձայնել է քնության հետ գործարքին, որը թույլ է տվել նրան խուսափել ցմահ ազատազրկումից։ Առանձին հետաքնության շրջանակում նա պատրաստ է խոստովանական ցուցմունք տալ անչափահասների բռնաբարության մեղադրանքներով։ Դատարանը վճիռ կկայացնի առաջիկա 60 օրվա ընթացքում։ Նեբրասկայում գործարան է պայթել, դիտենք մանրամասները։ Նեբրասկա նահանգի Օմահա քաղաքի գործարանում պայթուն է որոտացել։ Պայթունը որոտացել է 3 ուշ երեկոյան կենդանիների համար կեր արտադրող International Nutrition գործարանում։ Շենքի մի մասը փլուզվել է, փլատակների տակ դեռ կարող են մարդիկ լինել։ Միջադեպի պահին գործարանում աշխատել է 38 մարդ։ Ըստ հրշեջ ծառայության ներկայացուցիչ Բեռնարդ Քենգորի, գործարանի 10 աշխատակից հոսպիտալացվել են, նրանցից 4-ը գտնվում են ծայրահեղ ծանր վիճակում։ 2 մարդ տեղում զոհվել է, եւս 17 աշխատակիցներ աննշան վնասվածքներ են ստացել եւ բուժօգնություն են ստացել տեղում։ Շենքին լուրջ նյութական վնաս է հասցվել։ Պայթունից հետո հրդեհ է բռնկվել, որը մարել են դեպքի վայր ժամանած փրկարարները։ Դեպքի վայր են ժամանել փրկարարական խմբեր։ Տվյալ պահին փրկարարական գործողությունները դադարեցված են փլուզման վտանգի պատճառով։ Պայթունի պատճառները պարզվում են։ Գործարանի ղեկավարությունը և տեղական իշխանություններն հայտարարել են, թե գործարանում պայթունավտանգ նյութեր չեն օգտագործվում արտադրության մեջ։ International Nutrition-ը զբաղվում է կենդանիների համար սննդային հավելումների արտադրությամբ։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք ինքներդ էլ կարող եք դառնալ AMGA News-ի թղթակից և մեզ ուղարկել ձեր նկարահանած արտակարգ պատահարների տեսագրությունները կամ լուսանկարները։ Լավագույնները կցուցադրվեն մեր եթերում։ Կալիֆոռնիայի Քեմփ Փենդլտոն ռազմակայանում դանակահարության դեպք է եղել, որի հետևանքով դանակի բազմաթիվ հարվածներ է ստացել կին զինծառայողը։ Ծովային հետևանքի կորպուսի ներկայացուցիչ լեյտենանտ
Սավանա Մոյարա հայտնել է, որ դեպքը տեղի ունեցել շաբաթօրը, դուժացին տեղափոխել են Սան Դիեգոյի շրջանի հիվանդանոցներից մեկը։ Los Angeles Times-ի տեղեկություններով վեճը ծագել է հենց ռազմակայանի տարածքում եւ դանակահարողը եւս զինծառայող է։ Վերջինիս անունը չի հաղորդվում։ Հարցակման փաստով հետաքննություն է ընթանում, դեպքի կապակցությամբ այլ մանրամասներ չեն հաղորդվել։ Los Angeles-ի Koreatown թաղամասում 3 կեսօրից հետո կրակոցներ են հնչել, որոնց հետևանքով զոհվել է 2 տղամարդ։ Հոսիկանությունը որոնում է 2 կասկածյալների։ Իրավապահների փոխանցմամբ ժամը 1:53-ին ահազանգ է ստացվել Lucy's Laundry Mart-ի շրջանից ավտոկանգարում հնչած կրակոցների հետևանքով։ Զոհվել են 2 լատինամերիկացիներ, մոտ 20 տարեկան։ Կասկածյալները փախուստի են դիմել դեպքի վարից։ Ոստիկանության կապիտան Թինա Նիեթոն հայտնել է, թե առայժմ դեպքի մանրամասները հստակ չեն, սակայն չի բացառվում, որ սպանությունը կապված է փողոցային ավազակախմբերի հետ։ Բրբենքի բնակիչը ձերբակալվել է իր 76-ամյա մոր սպանության մեղադրանքով։ Կնոջ Դին շորով ծածկված հայտնաբերվել է նրբանցքում 4000 Victory Boulevard հասեի մոտ։ Սերժան Դերեն Ռայբերնի խոսքով ժամանած պարամեդիկները արձանագրել են կնոջ մահը։ Սա առաջին սպանությունն է Բրբենքում այս տարվա ընթացքում։ Դեպքի կապակցությամբ հետաքննություն է ընթանում։ Ոստիկանությունը ձերբակալել է սպանվածի որդուն 40-ամյա Մոյսես Դիասին, ում մեղադրանք է առաջադրվել։ Դիասը բնակվել է մոր հետ, ըստ հարևանների տեղեկությունների նա հոգեկան խանգարումներ ուներ եւ դեղամիջոցներ էր օգտագործում։ Նրան տեղափոխել են Բրբենքի բանտ եւ 1 միլիոն դոլարի գրավ նշանակել։ Միջադեպեր Բրոնքսում եւ Չեսթերում, դիտենք մանրամասները։ Բրոնքսում ցեմենտ տեղափոխող բեռնատարը բախվել է բնակելի շենքին, միջադեպի հետևանքով զոհվել է բեռնատարի վարորդը եւս 5 մարդ տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ են ստացել։ Ավտովթարը տեղի ունեցել 3 ուշ երեկոյան։ Բեռնատարի հարվածը այնքան ուժգին է եղել, որ երահարկ շինության հիմքը խախտվել է, իսկ աղյուսե պատի մի մասը փլուզվել է։ Նախքան բնակելի շենքին բախվելը, բեռնատարը հասրել է վնասել կայանված մեքենաները։ Առայժմ չի հաղորդվում, թե որն է աղետի պատճառը։ Ականատեսների վկայությամբ վարորդը կորցրել է մեքենայի կառավարումը։ Դեպքի վայր են ժամանել հրշեջները եւ ոստիկանությունը։ Նրանք շենքից դուրս են բերել մյուս բնակիչներին եւ տեղում բուժօգնություն ցուցաբերել, իսկ 5 անձի տեղափոխել են հիվանդանոց։ Տեղական իշխանությունների փոխանցմամբ շենքում բնակվելը անվտանգ չէ եւ հարկավոր է լուրջ վերանորոգում իրականացնել։ Իսկ Փենսիլվանիա նահանգի Չեստեր քաղաքի Widener համասանի ավտոկայանատեղիում զինված հանցագործը կրակել է այնտեղ գտնվող ուսանողի վրա, ինչպես հայտնել է ոստիկանությունը, կրակոցը տեղի ունեցել 3 երեկոյան 8:48-ի սահմաններում։ Թեև հանցագործը փախել է դեպքի վայրից, համասարանի հանրակացանում բնակվող ուսանողներին կոչ է արվել դուրս չգալ իրենց սենյակներից մինչև առավոտյան ժամը 6-ը։ Վիրավոր ուսանողը տեղափոխվել է հիվանդանոց, հանցագործը գտնվում է հետախուզության մեջ։ Այժմ գովաս մեր եթերում կվերադառնանք հաշված ռոպեներանց և կծանոթանանք հայաստանյան և միջազգային նորություններին։ Եթե ուզում եք ձեր հանգիստը ուրախ անցկացնել, ընտանիքներով, երեխաներով եկեք դուք այստեղ։ Ես ձուկ եմ բռնում։ Եկեք, համեցեք, իշխանը Սևանի ձեր գալն է սպասում։ Հայաստանի պես մեծ բաժ է կարծես, քո երեխային կարող ես թողնել ու հանգիստ սրտով գործի անցնել։ Ես չեմ ուզում տուն գալ, ես ուզում եմ շատ մնամ։ Մայրիկ, ինձ ասա, էլի ենք գալու։ Թե կուզեք նորից երեխային բերել, հիշեք անունը։ Չեքնախ Հրաունը։ Բարձրաճաշակ լավագույն հագուստ տղամարդկանց համար։ Կոստյումներ, սմոքինգներ, պիջակներ, կոշիկներ, լավագույն հանրահայտ ապրանքանիշների կոստյումներ միայն մեզ մոտ։ European Suits։ Մեր փորձառու դերձակները կհարմարեցնեն ձեր չափսերը։ 609 West Glenox Boulevard, Glendale։ Հեռախոս 818-599-53։ Առաջարկում ենք հատուկ զեղչեր տոնական օրերի կապակցությամբ։ Dream Cars Autocentron առաջարկում է նոր եւ օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։
400 Central Avenue, Glendale, California, Central եւ Elk փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063, Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։ Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է ծառայությունները, ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև ետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվացի հետևանքների կանխարգելում, խնամք, շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի։ Ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Եթե անհրաժեշտություն ունեք բացակայելու քաղաքից և տանը հիվանդ ունեք, ամեցեք և ձեր հարազատի խնամքը հանձնեք մեզ։ Մենք շատ մոտ ենք ձեր բնակավայրին։ Չիմայան և MAC-ի հաշվապահական գրասենյակները հայտնում են, որ տեղափոխվել են նոր հասցեն՝ Գլենդել, 700 North Central Avenue, սենյակ 235։ Ձեր անձնական և բիզնեսի ողջ հաշվապահությունը վստահեք երկարամյա փորձ ունեցող հաշվապահ Սիրվարդ Չիմայանին և նրա պրոֆեսիոնալ աշխատակազմին։ Հարկային օրենքների գերազանց իմացության շնորհիվ նրանք ձեզ համար կխնայեն բավականին գումար տարեկան հարկերի վճարման ժամանակ։ Վստահ զանգահարեք Չիմայան և MAC-ի հաշվապահական գրասենյակներ և չեք սխալվի։ Հայ-ադրբեջանական սահմանին գիշերը լարված է անցել։ Սահմանի երկայնքով ադրբեջանցիները ինտենսիվ կրակոցներ են հնչեցրել։ Պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Արծրուն Հովանիսյանն հայտնել է, որ հայկական կողմից դժվարություններ չկան։ Արցախի պաշտպանության նախարարությունն էլ հայտնել է, որ շփման գծի բոլոր ուղություններով հակառակորդը շարունակում է ինտենսիվորեն խախտել հրադադարի պահպանման ռեժիմը։ Միայն հունվարի 20-ի ողջ օրվա ընթացքում եւ անցած գիշեր շփման գծի գրեթե բոլոր ուղություններում ադրբեջանական զինուժը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 240 անգամ։ Մանր եւ խոշոր տրամաչափի տարբեր տեսակի հրաձգային զինատեսակներից հայ դիրքապահների վրա արձակելով ավելի քան 2000 կրակոց։ Հիշեցնենք, որ 3 գիշեր ադրբեջանական դիվերսիան կանխելիս հերոսաբար զոհվել էր կրտսեր սերժանտ Արմեն Լևոնի Հովանիսյանը, այսօր կայացել է հերոս զինծառայողի հոգեհանգստի արարողությունը։ Արցախի հերոս նախագահի նախկին թեկնածու Արցախի ազգային ժողովի պատգամավոր Վիտալի Բալասանյանը կոչով դիմել է արցախցիներին խոսելով իր դեմ դեկտեմբերի 29-ին տեղի ունեցած մահափորձի մասին։ Նա նշել է, որ դեպքից հետո հանդիպել է Բակո Սահակյանի և այլ պաշտոնյաների հետ և իրենք պայմանավորվել են ամեն ինչ անել նմանատիպ երևույթը արմատախիլ անելու և հետագա ցնցումներից խուսափելու համար։ Սակայն ըստ Բալասանյանի իր հասցեին հերյուրանքներ են տարածում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իշխանությունները, իբր կասկածյալների հետ անբարյացակամ հարաբերությունների մեջ է եղել։ Այս ամենը իրականությանը չի համապատասխանում, ասել է Բալասանյանը։ Նա իր կոչումով դիմել է ժողովրդին՝ «Դու ունես ինձ դատելու իրավունք, և եթե ըստ քեզ քո հերոսը կատարել է այս ստոր և նենք քայլը, և ունի այդ վարքագիծը, ուրեմն ինձ մտցրեք տականքների ցուցակը և ուղարկեք ինձ պատմության աղբարկը, ընդհուպ դժող, ուրեմն ես դրան էի արժանի»։ Իր սրտի խոսքն է ասել հրամանատարը։ Հունվարի 20-ին ժամը 21:00-ի սահմաններում Կիևյան փողոցում բախվել են Nissan և 2 Gazelle մակնիշի մեքենաներ։ 7 անձ վիրավորվել է։ Վթարի հետևանքով Nissan-ի վարորդ Հովանես Մանասյանը և նրա ուղևոր Երևանի բնակիչ 24-ամյա Գայանե Բաբայանը մարմնական վնասվածներով տեղափոխվել են Արմենիա բժշկական կենտրոն։ Նշված կենտրոն են տեղափոխվել նաև Գազելի ուղևորներ 28-ամյա Մարիամ Սահակյանը, 24-ամյա Հրանտ Ալիխանյանը, իսկ մյուս ուղևորները Կոտայքի մարզի Քասախ գյուղի բնակիչներ 7-ամյա Անժելա Դավթյանը և 2-ամյա Ստեփան Դավթյանը մարմնական վնասվածներով տեղափոխվել են Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն։ Դեպքի կապակցությամբ հետաքննություն է ընթանում։ Կիևի Մայդանում հայ սադրիչներ են հայտնվել։ Դիտենք տեսանյութը։ Կիևի կենտրոնի Գրուշևսկի փողոցում Ուկրաինայի ուղափառ եկեղեցու 4 քահանաներ կասեցրել են բախումները ցուցարարների և ոստիկանության միջև։ Նրանք կանգնել են հակամարտող կողմերի միջև և սկսել են աղոթել, հորդորելով վերջ դնել հակամարտությանը։
Այսօր նաև տեղեկություն է տարածվել, որ Ուկրաինայի Եվրամայդանում հայտնվել են հայ սադրիչներ։ Ընդ որում նրանք գործում են Դոնեցկի հայ համայնքի ղեկավար Գագիկ Աղավելյանի հովանու ներքո։ Ի պաշտպանություն Յանուկովիչի նրանք Շևչենկոյի արձանի մոտ վանկարկում են ֆաշիզմը չի հաղթի։ Այս կապակցությամբ Եվրամայդանը ուղերձ է հղել Ուկրաինայի բոլոր խոշոր քաղաքների հայ համայնքների ղեկավարներին, կոչ անելով թույլ չտալ, որ նման մարդիկ դառնան հայ հասարակության իմիջը։ Հայտարարության մեջ նշված է, որ այդ անձը իր հետ բերում է նաև մի խումբ երիտասարդ հայերի սադրիչ գործողություններ իրականացնելու համար։ Ուկրաինայի ներքին գործերի նախարարության տվյալներով ներքին գործերի մարմինների 119 աշխատակիցներ արդեն դիմել են բուժօգնության, նրանցից 80-ը հոսպիտալացվել են։ Մայդանի բժշկական ծառայության համակարգող Օլեգ Մուսիը հայտնել է, որ այս ընթացքում գրեթե 1,500 դուժացներ են դիմել ազգային դիմադրության շտաբի բժշկական ծառայությանը և բուժօգնության շարժական բրիգադներին։ Նշենք, որ ընդդիմության առաջնորդ Վիտալի Կլիչկոն հրաժարվել է Յանուկովիչի հետ բանակցություններից և մտադիր է շարունակել պայքարը։ Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարարությունը հաշվել է գողության և խարդախությունների արդյունքում հասցված վնասը 2007 թվականից ի վեր։ 7 տարուց պակաս ժամանակահատվածում գողացել են պաշտպանության նախարարության տնօրինման ներքո գտնվող ավելի քան 7 միլիոն ֆունտի սարքավորումներ և դեղամիջոցներ։ Գողացված իրերի թվում են զենք, ատոմային սուզանավերին առնչվող սարքավորումներ, ինչպես նաև իմպոտենցիայի դեմ հաբեր և այլ դեղամիջոցներ, որոնք մատակարարվել են թագավորական ռազմաօդային ուժերին։ Պարզվել է, որ գողացել են մոտ 6,000 ֆունտի Վայագրայի հաբեր։ Մեծ Բրիտանիայի միջազգային անվտանգության ռազմավարության հարցերով նախարար Անդրյու Մուրիսոնը հայտարարել է, որ նախարարությունը լրջորեն է մոտենում խարդախության և գողության բացահայտված դեպքերին, հավելելով, որ խնդրի դեմ պայքարով կզբաղվի գերատեսչության նոր բաժինը։ Լիբանանի մայրաքաղաք Բեյրութի հարավային արվարձանում հունվարի 21-ին ականապատ մեքենայի պայթոնի հետևանքով զոհվել է 4 մարդ և ևս 35-ը վիրավորվել են։ Մահապար Տահաբեկիչը պայթոնը իրականացրել է Հարահարիկ շրջանում, շրջակա տարածքը պատվել է սև ծխով։ Լիբանանի ոստիկանությունը և շտաբօգնության մեքենաները անմիջապես ժամանել են դեպքի վայր։ Բացի մարդկային վնասներից, մերձակայքում գտնվող շինությունները, մեքենաները նյութական վնասներ են կրել։ Վերջին շրջանում Լիբանանում մի քանի անգամ նմանատիպ պայթուններ են տեղի ունեցել։ Աբեկչության պատասխանատվությունը ստանձնել է Ջաբա ալ-Նուսրա իսլամիստական խմբավորումը, որը հայտնել է, թե պայթունը իրականացվել է Հզբոլահի դեմ, որը միջամտում է սիրական հակամարտությանը։ Հույն Ահաբեկիչը սպառնում է, դիտենք տեսանյութը։ Հունաստանում նոյեմբերի 17-ը Ահաբեկչական կազմակերպության անդամ Քրիստո Դուլոս Քսիրոսով 2000 թվականներին դատապարտվել է 6 ցմահ բանտարկության և փախել բանտի ծննդյան տոների արձակուրդից հետո սպառնում է նոր ահաբեկչություններով։ Անարխիստական կազմակերպության կայքում տեղադրվել է հանցագործի տեսագրությունը։ Ես որոշում եմ ընդունել, որ իմ պարտիզանական հրազենը պետք է կրակի նրանց վրա, ով գողանում է մեր կյանքերը և մեր երազանքները վաճառում իրենց եկամուտների համար, նշվում է տեսագրությունում։ Նա իշխանություններին նախազգուշացրել է գործողություններ չկիրառել իր ընտանիքի անդամների նկատմամբ։ Նրա երկու եղբայրները ևս դատապարտված են ահաբեկչության համար։ Այժմ դուք կստանաք արժանի պատասխան։ Ես այնպիսին չեմ, ինչպես դուք նկարագրում եք, սակայն ես նա եմ, ումից դուք վախենում եք, ասել է նա։ Դեկտեմբերին Միացյալ Նահանգների աշխատանքի շուկայի վատ տվյալները շատ չեն վշտացրել վերլուծաբաններին։ Նրանց մեծ մասը հավատում է, որ իրավիճակը աշխատանքի շուկայում պայմանավորված է եղանակային գործոններով և շուտով կվերանայվի ստեղծված աշխատատեղերի թվի բարձրացման ուղղությամբ։ Ավելին շատ վերլուծաբաններ վստահ են, որ ամերիկյան տնտեսությունը կարող է ցուցաբերել երկար տարիների ընթացքում աճի ամենաարագ տեմպերից մեկը։ Վաշինգտոնում բյուջետային հարցերին վերաբերող իրավիճակը որոշ ժամանակով կարգավորվել է, ամերիկյան տնային տնտեսությունների վիճակը բարելավվել, իսկ ընկերությունները շահույթ են ստանում։ Եթե դիտարկենք խոշորագույն բանկերի տնտեսագետների կանխատեսումները, ապա ընդհանուր առմամբ նրանք ցույց են տալիս, որ 2014 թվականին ամերիկյան տնտեսությունը կաճի 3%-ով, ինչը 9 տարում առավելագույն աճն է։
Վաստան քաղաքի դպրոցների ղեկավարությունը խախտում է դաշնային օրենքը, համաձայն որի յուրաքանչյուր ուսումնական հաստատությունում պետք է դասավանդի մաշկի տարբեր գույնով ուսուցիչների որոշակի քանակ. 2014-ի սկզբին Վաստանի հասարակական դպրոցների ղեկավարությունը առաջին անգամ արշավ է սկսել ապահովելու ազգային փոքրամասնությունների դասավանդող ուսուցիչների համամասնությունը։ Այդ քարոզարշավի հիմնական նպատակը քաղաքի տարբեր շրջաններից ուսուցիչների ներգրավումն է։ Վերջերս դաշնային դատավոր Արթուր Գերիթին վճռել է, որ յուրաքանչյուր տարածաշրջանում ուսուցիչների առնվազն 25%-ը պետք է լինեն ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչներ, սակայն Բաստոնում և նրա մերձակա շրջաններում վերջին տարիներին այլ ռասաներին պատկանող ուսուցիչների թիվը հասել է 21%-ի, իսկ որոշ դպրոցներում այդ ցուցանիշը ընկել է մինչև 16%։ Ռոզետան ազդանշան է տվել։ Դիտենք տեսանյութը։ Եվրոպական տիեզերական գործակալության մասնագետները չեն թաքցնում իրենց ուրախությունը։ Միջմոլորակային Ռոսետա Զոնդը դուրս է եկել քնած ռեժիմից և ազդանշան է ուղարկել երկիր։ Տիեզերական քնի վիճակում 2.5 տարի մնալուց հետո Զոնդը ուղություն է վերցրել դեպի Չյուրյոմովա Գերասիմենկոյի գիսավոր, որպեսզի անցնի նրա ուղեցիր և տեղեկություններ հայտնի երկրին այդ մարմնի մասին։ Ռոսետան 5 միլիարդ կիլոմետր ուղին սկսել է Քուրու տիեզրակայանից 10 տարի առաջ։ Այն քնի ռեժիմ էին անցկացրել, որպեսզի տնտեսեն էներգիան, և այդ վիճակում Զոնդը անցել էր 800 միլիոն կիլոմետր։ 2014 թվականի օգոստոսից Ռոսետան կսկսի պտտվել գիսավորի շուրջ 20-30 կիլոմետր հեռավորությամբ, իսկ նոյեմբերին հետազոտական մոդուլ կիջեցնի Մակերեսի վրա։ 1969 թվականին բացահայտված գիսավորը ընտրվել է, քանի որ գրեթե 5 միլիարդ տարի այն իր նախնական դիրքով գտնվում է տիեզերքի խորքերում։ Հաջողության դեպքում փորձը տիեզերքի հետազոտության գործում զգալի ավանդ կներդնի։ Իսկ այժմ ձեզ ներկայացնենք տպագիր մամուլի առավել ուշագրավ հրապարակումները։ The Guardian-ի փոխանցմամբ Մեծ Բրիտանիայի ոստիկանությունը հայտնաբերել է հունվարի 13-ին Էլիտար քոլեջից փախուստ գործած Էդվարդ Բանյանին և նրա ընկերուհի Ինդիրա Գանիևային։ Քոլեջում տարեկան ուսուցումն արժե 29.500 ֆունտ ստերլինգ։ Քոլեջի տարածքը հսկում են անվտանգության 24 աշխատակիցներ։ Այս միջադեպը վերածվել է իսկական սկանդալի։ Ոստիկանությունից և Ինտերպոլից մեկ շաբաթ է պահանջվել փախուստ գործած դպրոցականներին գտնելու համար։ Պարզվել է, որ սիրահար զույգերը փախել են Դոմինիկյան Հանրապետություն և լյուքս համար են պատվիրել Պունտա Կանա քաղաքի 5 աստղանի հյուրանոցում։ Դպրոցականները օգտվելով ծնողների կրեդիտ քարտերից վայելել են և արևը, և ծովը։ Տեղի ոստիկանությունն հայտարարել է, որ շուտով նրանց տուն կվերադարձնեն։ The USA Today-ը հայտնում է, թե Հյուսիսային Քարոլայնայի համալսարանի գիտնականները հանգել են այն եզրակացության, որ երեխաները գիրանում են ոչ թե fast food-ի, այլ տանը կամ դպրոցում օգտագործվող սննդի պատճառով։ Գիտնականները ենթադրում են, որ եթե նույնիսկ երեխաները դադարեն համբուրգերներ, չիզբուրգերներ և fast food-ի այլ տեսակներ գնել, ապա տանը և դպրոցում նրանք կշարունակեն օգտագործել թխվածքաբլիթներ և չիպսեր, քաղցր գազավորված ըմպելիքներ և կիսաֆաբրիկատներ։ Հետազոտության արդյունքում պարզվել է, որ ավելորդ քաշի ամենաբարձր ցուցանիշները առկա են եղել նրանց մոտ, ովքեր հետևել են արևմտյան դիետային, եթե նույնիսկ վերջիններս fast food չեն օգտագործել։ Իսկ ահա արագ սննդի հաստատության հաճախորդները ավելի քիչ են ենթարկված եղել ճարպակալման։ Այսօր այսքանը, նորությունների հաջորդ թողարկումը դիտեք վաղը 9:30-ին։